Լեռնային Ղարաբաղի շուրջ վերջին շրջանում ծավալվում են տարբեր իրադարձություններ, տարբեր գործողություններ։ Վերջերս Միլանում տեղի ունեցավ արտգործնախարարների հանդիպումը, և սա տարբեր կերպեր ընկալվում, և մեր մոտ նաև Ադրբեջանում Մամեդյարովը հանդես եկավ հայտարարությամբ, որ տևական ժամանակից հետո առաջին անգամ կարողացանք մեր հայ գործընկերոջ հետ հասնել փոխմբռնման։ Դրան արձագանքելով մեր տեղի արտգործնախարարությունն ասաց, որ ընդամենը խոսքը գնում է համատեղ հայտարարության մասին։ Ընդհանուր առմամբ ստեղծված իրավիճակն ու զարգացումները ինչպես կգնահատեք։ Ակնհայտ է, որ զարգացումներ որպես այդպիսին չկան։ Կա սպասողական վիճակ, որտեղ հստակ երևում է, որ Ադրբեջանը իրեն ավելի հանգիստ է զգում, քան հայկական կողմը։ Ինչ որ զարգացումներ են, որոնք ըստ էության չեն երևում լրատվական դաշտում համենայն դեպս, և կարծում եմ, որ Միլանի հանդիպումը կլինի, թե դրան հետևած մեկնաբանությունները, իրենք շատ քիչ առնչություն ունեն այդ զարգացումների հետ։ Ընդ որում, զարգացումները չեն բացառում, որ տեղի ունեն ոչ թե հայ-ադրբեջանական հարաբերությունների հարթակում, այլ ավելի խոշոր, ավելի խորքային հարթակներում աշխարհաքաղաքական իմաստով, հա, և ակնհայտորեն տեսնում ենք, որ ստեղծվել է մի իրավիճակ, երբ թե Ռուսաստանը, թե Միացյալ Նահանգները փորձում են հարցին որևէ լուծում տալ, ամեն մեկի իր շահերից ելնելով, և երկուսի առաջարկած լուծումներում ըստ էության ենթադրվում է հայկական կողմից որոշակի զիջումներ Ադրբեջանին։ Փոխարենը ինչ կստանա Ադրբեջանը կամ ինչ պետք է տա նա այդ տերություններին, կարելի է ենթադրել, բայց համենայն դեպս այդ ամենի մասին բաց խոսքեր չկան։ Այն, ինչ լսում ենք մենք Մոսկվայից և Վաշինգտոնից, դա այն է, որ պետք է գնալ որոշակի փոխզիջումային տարբերակներ ու լուծումների, ընդ որում, եթե մեր կողմից պահանջվող կամ ակնկալվող զիջումները հստակ են, խոսքը հենց տարածքներին է վերաբերվում, այստեղ ընդ որում կարևոր չէ, թե որքան տարածքներին, հենց տարածքային գործոնն է դրված, ապա Ադրբեջանի կողմից այդ զիջման հեռանկարները այդքան է պարզ չեն, ինչ որ սառեցում եւս 50 տարով կամ չգիտեմ անժամկետ պրոցեսներ քաղաքական, որտեղ Արցախը որոշակի կարգավիճակ կունենա կամ չունենա այդ կարգավիճակը, բայց կունենա երաշխիքներ եւ այլն, այսինքն տարբեր խնդիրներ են դրվում, եւ ինձ համար ամենամտահոգող այն է, որ տպավորություն ունեմ, թե բոլոր նախագծված այս պրոյեկտներում Հայաստանի կարծիքը որևէ մեկը հաշվի չի առնում։ Որտեղից, ինչից է գալիս այդ տպավորությունը։ Այն մեկնաբանություններից է նախ եւ առաջ, որոնք կան և պաշտոնական Երևանից և Ադրբեջանից հնչող, այսինքն երևում է, որ աշխարհաքաղաքական առաջնահերթությունները մի բան են, այստեղ տեղում խոսում են միանգամայն այլ խնդիրների մասին, խոսում են թափանցիկ պրոցեսի մասին, բայց պրոցես որպես այդպիսին չկա, այս պարագայում ինչն է թափանցիկ, անհասկանալի է, խոսում են ինչ-որ փոխմբռնումների մասին, իհարկե հասկանում են, որ դա Ադրբեջանի մեթոդն է, այսպես կեղծ խայծեր գցելով ինչ-որ բաներ փորձել հապացուցել, բայց համենայն դեպս երևում է, որ Ադրբեջանը սպասում է, անգամ իր նախկին այդ սահմանում իրավիճակ լարելով ինչ-որ քաղաքական դիվիդենտներ քաղելու մարտավարությունից է բավական ետ կանգնել։ Իսկ այդ օպերատիվ կապը որևէ նշանակություն այստեղ չունի։ Օպերատիվ կապը եւ այլն, սա ամենը տեխնիկական խնդիրներ են։ Ես խոսում եմ այն մասին, որ տարածաշրջանում է իրավիճակ փոխվում, աշխարհաքաղաքական իրավիճակ է փոխվում, եւ այդ պրոցեսները ամենուր են։ Մենք տեսնում ենք եւ Իրանի դեմ նոր գործողություններ, եւ Սիրիայում նոր զարգացումներ, որտեղ Միացյալ Նահանգները զորքեր են դուրս բերում, եւ այստեղ Ադրբեջանի վարքագծի շեշտակի փոփոխություն, հա, որը ցույց է տալիս, թե ինքը կոնստրուկտիվ կողմ է, ոգևորված է կամ բավարարված է հայկական կողմի դիրքորոշումներով եւ այլն, սա ամեն ինչը նշաններ են այն մասին, որ կա process աշխարհակաղակական, որի մասին պաշտոնական Երևանը չի խոսում։ Երևանը խոսում է բացառապես Ադրբեջան, Բաքու, Երևան այս կապերի մասին, որոնց տրամաբանությունն ակնհայտորեն սպասողական վիճակն է։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը մինչ այս պահը զորքերը հետ չի տարել առաջնագծից, նա ամեն վարքյան պատերազմ սկսելու կամ պատրաստ կանգնած են, փոփոխություններ են իրականացնում իրենց երկրի ներսում, այդ ամենը և դիվանագիտորեն, և տնտեսապես ամրապնդելու և ներկայացնելու համար, և մյուս կողմից հայաստանյան իրավիճակն է, որ պատերազմի շեմին կանգնած երկիրը երկրում որևէ կոնսոլիդացիոն գործընթաց չի, տեղի չունենում, ճիշտ հակառակը, շարունակում են այսպես միմյանց բախարակել, վարկաբեկել, և ռազմական գեներալներին, և քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, և այլն, հա, և սա ամենը իսկապես
շատ անհանգստանալու եւ մտահոգվելու տեղիք է տալիս։ Իդեպ վերջին զարգացումները, փոփոխությունները ավելի շուտ որտեղի ունեցան Արցախում, ուժային կառույցների ղեկավարների փոփոխությունը, սա ինչ ազդակ կարող է լինել եւ ինչպես կարող է ազդել ընդհանուր process-ի վրա, նաեւ դուք սա կապում եք անմիջապես այսպես Հայաստանում կատարվող իրադարձությունների հետ, մասնավորապես Սասուն Միքայելյանին հնչած քննադատություններից հետո տեղի ունեցած փոփոխությունը, սա ուղղակի կապ կա թե չէ։ Դժվարանում եմ ասել հենց Սասուն Միքայելյանի հետ է կապված հարցը թե ոչ, բայց այն որ Հայաստանի ներքաղաքական զարգացումները իրենց ազդեցություն են ունենում նաև Արցախի վրա, դա միանշանակ է։ Մենք վերջին ամիսներին Արցախում բազմում փոփոխություններ իրականացած եղանք եւ ըստ էության համենայն դեպս հանրային այսպես փոփոխված անձանց հանրային կարծիքն ու դիրքորոշումն է ցույց է տալիս, որ դա այն մարդիկ են, ովքեր հիմնականում դեմ են եղել հեղափոխական գործընթացներին Հայաստանի Հանրապետությունում։ Դրա համար ինչ որ առումով այո, իհարկե պետք է կապել, բայց անգամ դա չի խնդիրը։ Սա բնական զարգացում եմ համարում Արցախը շատ մեծ առումներով, իհարկե դրամաբանական շարունակությունն է Հայաստանի Հանրապետության, և չէր կարող այստեղի process-ները չանդրադառնալ Արցախյան զարգացումների վրա։ Բայց եթե քաղաքական մասի մի կողմ դնենք, ես նորից եմ վերադառնում, ուզում եմ անընդհատ շեշտել այն միտքը, որ երկիրը կանգնած է պատերազմի շեգին։ Եվ դա իսկապես այդպես է, և կարծում եմ, որ այդ պատերազմից խուսափելել հնարավոր չի լինի, եթե իհարկե Հայաստանը չհայտնվի այնպիսի մի իրավիճակում, որ պարզապես ֆիզիկապես հնարավորություն չունենա պատերազմելու։ Հուսով եմ մինչ այդ գիծը չենք հասնի, բայց ամեն դեպքում հիմա պետք է պատրաստվել դրան, եւ պատերազմին պատրաստվել առաջերտին նշանակում է կոնսոլիդացիա, բոլոր կադրային ուժերի միավորում, բոլոր կարող ուժերի մուտք դեպի զինված ուժեր, հա, եւ ոչ հակառակ process-ը։ Ցավոք սրտի մենք հիմա դա չենք տեսնում, այսինքն պատերազմի այդ վտանգի զգացողությունը ըստ էության չկա, կամ եթե անգամ կա, տպավորությունը այն է, որ մտքներում իշխանությունները արդեն կանխորոշել են դրա ելքը եւ այսպես ասած չեն ուզում դիմակայել կամ ընդդիմանալ դրան։ Օրեր առաջ եւ Ադրբեջանի նախագահը եւ Հայաստանի վարչապետը Թվիտերում անդրադարձան, հա, կարծես թե միաժամանակ Ղարաբաղի խնդրին, եւ մասնավորապես Ալիևը նշել էր, որ 2019-ը վճռորոշ է լինելու, փոփոխություններ են սպասվում այս հարցում։ Փաշինյանը ավելի շատ շեշտել էր խաղաղության ամրապնդման վրա։ Այս առումով ինչ կարող են եզրակացնել այս երկու միաժամանակ գրեթե արված գրառումներից։ 2019-ի զարգացումների մասին անոնսները շատ կան, եւ տարբեր հարթակներում, եւ Մինսկի խմբի համանախագահների կողմից, եւ համանախագահ երկրների տարբեր պաշտոնյաների կողմից։ Ինձ համար էլ կարծիքս այն էր, որ նա սինխրոնիզացված ուղերձներ էին Ադրբեջանից եւ Երևանից զուգահեռ եկող, նա որոնք փորձում են ինչ-որ լավատեսական հիմքեր, լավատեսական տրամադրություններ ստեղծել հասարակությունների շրջանում։ Թող այդպես լինի, եթե հնարավոր է քաղաքական լուծումներ գտնել, իհարկե ես միայն դրա կողմնակիցներն եմ, բայց նորից եմ կրկնում, իմ մոտ կա տպավորություն, որ հիմա երկու զուգահեռ գործընթացներ են գնում, մեկում ներգրաված է Ադրբեջան եւ Հայաստան, երկրորդում, որ ավելի աշխարհական կարևորություն ունի եւ ըստ էության ճակատագրեր են որոշվում ոչ տարածաշրջանում, ցավոք սրտի, այլ այն մայրաքաղաքներում, որոնք ազդեցություն ունեն այդ տարածաշրջանի վրա, իսկ դա է անհանգստացնում, որտեղ ես չեմ տեսնում մեր մասնակցությունը։ Չեմ ուզում իհարկե այսպես շատ վախեցնող լինել, պարզապես դա այն է, ինչին հանգել եմ, եւ դրա մասին վերջերս գրառում արեցի, որ ցավոք սրտի դա լինելու այն պատերազմը, որի ժամանակ ինչքան կարողացանք պահել, այդքանին տեր ենք լինելու։ Իսկ եթե կարողացանք հառաջ գնալ, ապա կարելի կլինի ասել, որ Արցախյան հարցը վերջնական լուծում այնտեղ կունենա։ Իմ կարծիքով հիմա մենք պետք է մտածենք բացառապես դրա մասին՝ պահել հայրենիքը, պահել ամեն գնով, եթե անգամ չկա դրա համար արտաքին քաղաքական համապատասխան միջավայր, ապա տոկունությամբ եւ մեր
դիմադրողականության ուժով հասնել ազգային նյութերի իրականացման։ Դուք նշեցիք, որ Ադրբեջանը հիմնականում այդպես լավատեսական սպասումներով է տոգորված, և այս համատեքստում օրեր առաջ Ադրբեջանի ղեկավարությունը փոխեց Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարին, որը այսպես պրոֆեսիոնալ դիվանագետ է։ Սա կարող ենք դիտարկել ևս այդ առաջիկա սպասվող իրադարձությունների համատեքստում, և ինչ ազդակ սա կարող է լինել, եթե նկատի ունենանք, որ մշտապես Նիկոլ Փաշինյանի կողմից բարձրաձայնվում է, որ Արցախը պետք է վերադարձի բանակցությունների սեղանի շուրջ։ Հարցի կոնտեքստը պարզ է, և դա իսկապես տարբեր փորձագիտական շրջանակներում քննարկվել է, որ եթե լինեն ներկայացուցիչներ Արցախից, ապա Ադրբեջանն էլ իր կողմից պետք է ներկայացուցիչներ դրվի այսպես կոչված Արցախի համայնքից, ինչը իհարկե իրավազոր բանակցությունների մասին չի։ Ես հուսով եմ, որ Հայաստանի իշխանությունների համար Արցախի այդ բանակցությունների սեղանի շուրջ նստելը դա ինքնանպատակ մի հարց չէ, այնքան որ նստած լինի և կարևոր չէ, թե դիմացի կողմը ով կլինի։ Եվ համահավասարեցման խնդիր այստեղ ըստ էության չեն կարող դնել պետության և մարդկանց, ովքեր ժամանակին ապրել են այդ պետության տարածքում, այն էլ անհասկանալի պատճառով, որովհետև ըստ էության այնպես չէ, որ հայկական կողմն է իրեն դուրս մղել։ Այդ հանրաքվե տեղի ունեցել, որ իրենք մասնակցելու հնարավորություն են ունեցել, չեն մասնակցել, փոխարենը փորձել են ռազմական և զենքի ուժով Արցախի հպատակության խնդիրը լուծել։ Բայց պատմական բաներին, եթե դեռևս վերանանք, այստեղ կա իրավահավասարության և իրավազորության խնդիր, և իհարկե Արցախի նախագահ չի կարող բանակցել համայնքի ղեկավարի հետ, որքան է նա պրոֆեսիոնալ դիվանագետ լինի կամ չգիտեմ թե ինչ լինի, կարգավիճակի հարց է։ Ես կարծում եմ, որ դա այն լուծումը չէ, որ ակնկալում է պաշտոնական Երևանը, ամենայն դեպս Փաշինյանի հայտարարություններից դա չի երևում, և եթե հանկարծ մտափող լինեն և ասեն, որ դա էլ է 18-ական հաշտվում, հետո բանակցում կարևոր բանակցությունների խնդիր լինի, այն ժամանակ պարզ կլինի, որ այս ուղղությամբ նույնպես մենք ունենք լուրջ բաստողումներ, եթե չասեմ տապալում։ Նիկոլ Փաշինյանը մշտապես նշում է, որ Արցախի հարցը պետք է լուծվի այնպես, ինչպես կորոշի Արցախի ժողովուրդը։ Այդ կուլիսային պայմանավորվածությունների թաքցնելը կամ մեղմասած դրանց մասին չբարձրաձայնելը արդյոք պայմանավորված է նաև այսպես հանրային արձագանքների վախով։ Ես դրա մասին էլ շատ խոսենեմ, որտեղ մենք ունենք Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններ, որոնք հետո նաև Ժնևում են ամրապնդվել, և ես կարծում եմ, որ ստրատեգիական սխալեր այդ պայմանավորվածությունները փոխարինել վերելակային պայմանավորվածություններով, հա, որտեղ այնտեղ կար միջազգային ֆորմատ ընդունված որոշումներ, կայացված որոշումներ, որը ըստ էության հայկական կողմի օրակարգներ, որը պարտադրվել էր Ադրբեջանին։ Փաշինյանը հերիք չէ, դա չեղարկում է վերելակային պայմանավորվածությամբ, մյուս կողմից էլ հայտարարում է, որ գիտեք, Բաքուն երբեք չի ընդունել, որ Վիեննայում և Սանկտ Պետերբուրգում պայմանավորվածություններ են եղել։ Սա պետք է հայկական պետության ղեկավարը չասի նման բան, որտեղ դա իրենց ասելիքն է, իսկ մեր ասելիքը կայացված որոշումները հակառակորդին պարտադրելն է։ Բայց եթե վերադառնանք հասարակական տրամադրություններին, ապա այո, ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը պատրաստ է տեր կանգնել իր հայրենիքին, և այո, ես վստահ եմ, որ հայ ժողովուրդը պատրաստ է լուրջ պայքարել ցանկացած տիպի դավադրական ծրագրերի դեմ։ Դրա համար հուսով եմ, որ նույնը հասկանում է նաև Փաշինյանը, և այդ ուղով ինքը չի գնա։ Անկեղծ ասած, չեմ էլ տեսնում, որ գնում է նա դավադրություն, չկա նման բան ըստ էության, կա ուղղակի խնդրի ոչ բավականաչափ տիրապետում, և երկրորդը դա այն հարցերն են, որոնք առաջացել են մեր արտաքին գործընկերների հետ, և այդ կոնտեքստում իհարկե Հայաստանը բավական տուժում է։ Այսինքն սա դավադրություն չկոչենք, սա կոչենք վատ կառավարում, բայց ցավոք սրտի արդյունքը կարող է նույնը լինել։